Birthright Armenia հիմնադրամը Հայաստանում գործում է 2004 թվականից եւ գրանցված է դեպի Հայկ անվանմամբ։ Կազմակերպության հիմնադիր Էդիլ Հովնանյանը տարիներ առաջ այցելելով Հայաստան գիտակցել է հայ ինքնությունը վերագտնելու կարևորությունը եւ ստեղծել մի հիմնադրամ, որն այսօրվա երիտասարդների նույնպես այդ առիթը կտա։ Քան Հայաստանը խորաբես ճանշտան, Հայաստանը քան իսկապես հասկանան։ Հայաստանը ճանշտանով հասկանան իրենք իրենց։ Դեպի Հայկ հիմնադրամի ծրագրերին որպես կամավորներ մասնակցել կարող են կրթության և կարիերայի ցանկացած փուլում գտնվող 20-ից 32 տարեկան հայ երիտասարդներ։ Հետաքրքրվողները դիմում են իրենց նախընտրած կազմակերպությանը և Դեպի Հայկ հիմնադրամին, անցնում ընտրական փուլը և ժամանում Հայաստան։ Երբ գամավորներու Birthright-ի մասին լսեցի, արդեն որոշեցի գալ Հայաստան և երկու ամիսը մնալ, այսինքն գամավոր։ Շատ կարևոր եմ համարում այն աշխատելով ոճը եւ գործընթացները, որոնք ընդունված են արտասահմանյան երկրներում, դրանց լավ կողմերի ներդնումը արդեն Հայաստանում։ Birthright Armenian կամ դեպի Հայկ հիմնադրամը հոգում է կամավորների ճանապարհածախսը եւ անձնական ծախսերի գերակշռող մասը։ Բացի այդ, Երևանում եւ Գյումրիում կա մոտ 50 ընտանիք, որոնք հյուրընկալում են կամավորներին։ Հիմնադրամ ունի պարտադիր պայմաններ. կամավորները պիտի շաբաթական 30 ժամ աշխատեն, իսկ նրանք, ովքեր հայերենին չեն տիրապիտում, պիտի հաճախեն հիմնադրամի գրասենյակում անցկացվող հայերենի դասընթացներին, որպեսզի վերջում իրենց հայերենի իմացությունը լինի տարական խոսակցական մակարդակի։ Իմ անգլերենի իմացությունը եւ հետազոտություն կատարելու փորձը ինձ թույլ է տալիս հայթայթել գիտական աղբյուրներ, ինչն այս գրասենյակի աշխատակիցների համար անհնար կլիներ անգլերենի իմացության բացակայության պատճառով։ Թե իրենց է ավելի հետաքրքիր մեզ հետ, իրենց կարճ ժամանակը, որ Հայաստանում են, հայրենիքում են, ուրեմն մեզ հետ հարաբերվեն, մեր գործի հետ ծանոթանան, եւ թե մեզ անշուշտ նույնպես կարևոր է, որովհետեւ մենք էլ օգտվում ենք, այսինքն փոխադարձ շահեկան վիճակ է ստեղծվում։ Դեպի Հայկ հիմնադրամը համագործակցում է Հայաստանում գործող հայկական սփյուռքի կազմակերպությունների հետ՝ արվեստի, կրթության, բնապահպանության, առողջապահության, մարդու իրավունքների, զբոսաշրջության և այլ բնագավառներում։ Գործընկեր կազմակերպությունները հենց որոշում են կամավորների աշխատավայրը։ Հիմնադրամի գրասենյակը կամավորների համար կազմակերպում է նաև դասախոսություններ և շրջապտույտներ։ Պարբեր հայկական կազմակերպությունների հետ, որպեսզի ծանոթանանք բոլոր ամեն ինչի հետ, օրինակ տարբեր տեղեր են գնացել, լինի VivaCell, Bars Media, Transparency International, դենց ամեն փորձում են ամեն բանի հետ Հայաստանի ծանոթացնել։ Կարող են թե ոչ միայն փորձ փոխանակել, այլ մոտեցում, աշխարհայացք, համարձակություն, սեր, հետաքրքրություն, եւ այդ բոլորն է, որ վերջի վերջո մեր երիտասարդները իրար պիտի գաբե եւ Հայաստանը պիտի գաբե։ Առ այսօր դեպի Հայկ հիմնադրամի շրջանակներում ավելի քան 350 կամավոր է աշխատել Հայաստանում աշխարհի 16 երկրներից։ Այս պահին Հայաստանում 15 կամավոր կա՝ Ֆրանսիայից, Սիրիայից, Միացյալ Նահանգներից և Կանադայից։ Շուշանիկ Նավասարդյան, Ամերիկայի ձայնի համար, Երևանից։